Ռոբերտ Էլիբեկյան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր նկարիչ, ծնվել է Թբիլիսիում, Վրաստանի մշակույթի վաստակավոր գործիչ Վաղարշակ Էլիբեկյանի ընտանիքում։ Ռոբերտ Էլիբեկյանն այսօր վայելում է համաշխարհային հռչակ։ Նրա կտավները ցուցադրվում են աշխարհի բազմաթիվ թանգարաններում ու ցուցասրահներում, ինչպիսիք են Մոսկվայի Տրետյակովյան պատկերասրահը, Նյու Ջերսիի Զիմերլի թանգարանը, Վենետիկի Մխիթարյան միաբանության թանգարանը, Սպիտակ տան և Ելիսեյան պալատի պատկերասրահները։ Բարև ձեզ։ Կանգառ մշակութային նախագծի այս թողարկման հյուրն է Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանը։ Բարև ձեզ, պարոն Էլիբեկյան։ Բարև ձեզ, բարով տեսանք։ Ինչպես սկսվեց ձեր օրը։ Հրաշալի, ձեզ տեսա, արևը արվեստանոցում է, հրաշալի տրամադրությունն է։ Պարոն Էլիբեկյան, մի անգամ ձեր հարցազրույցներից մեկում ասել եք, որ ձեզ համար Հայաստանում ամենալավ ոլորտը մշակույթի ոլորտն է։ Այսօր էլ եք այդպես կարծում։ Ընդհանրապես ամբողջ աշխարհում մշակույթը ինձ համար, ոչ թե միայն ինձ համար, ընդհանրապես մշակույթը ազատության շունչ կա մշակույթի մեջ։ Կաշկանդված ես, ազատ ես, ամենաբարձրագույն արժեքը դա ազատությունն է, եւ մարդու ազատությունը, եւ բնության, գիտեք ինչպես երկինքը այսօր արև է, վաղ անձրև է, փոթորիկ է, այդպես էլ մշակույթն է, ամեն ինչ ազդում է նկարիչի արվեստագետի վրա։ Դուք խոսեցիք ազատությունից, ուզում եմ իմանալ, այսօր ավելի ազատ եք, քան երբևէ։ Միշտ ազատ եմ եղել։ Ավելի ազատ եք նկարում։ Չէ, ավելի այդ բառը սխալ է։ Միշտ էլ իմ մեջ ազատություն է եղել։ Եվ մասնագիտությունը այդպես է, գիտեք, ազատությունը ինչ միշտ փոխում ես տարբեր շրջանները, եթե նայեք իմ վաղ շրջանը լրիվ ուրիշ է, ինքդ քեզ պետք է դու հասկանաս եւ ազատ լինես, դու մեջիցդ պետք է ազատ լինես, ազատությունը օթում չի, հասկանում եք, մարդ որ ծնվում է, չէ, ինքը արդեն ազատ է։ Եվ եթե դու կարող ես ամբողջ կյանք այդ ազատությունը փայփայես, աչքի լույսի պես պահես, կստացվի ամեն ինչ։ Եվ ընտանիքում, եւ արվեստում, եւ շրջապատում։ Պարոն Էլիբեկյան, կարծում եմ մեր հեռուստադիտողը կսպասի իմ այս հարցին։ Facebook-ում շատ ակտիվ կերպով հայտարարություն տարածվեց, որ շուտով Սալվադոր Դալի եւ Պիկասոյի նկարները բերվելու են Հայաստան եւ ցուցադրվելու են ազգային պատկերասրահում։ Կարծում եմ շատ լավ առիթ է թե նկարիչների համար, թե արվեստասերների համար այդ հանճարների գործերին ավելի մոտիկից ծանոթանալ։ Ինչ եք կարծում եւ ինչ եք մտածում նման օրինակ միջոցառումները ինչու չեն ավելի արագ կազմակերպվում Հայաստանում կամ ավելի հաճախ չեն կազմակերպվում Հայաստանում։ Գիտեք, շատ ուրախալի լուր ես ստացա ձեզանից, հրաշալի է, երկուսն էլ տարբեր են, մեծ են շատ, մեծ ավանդ ունեն համաշխարհային արվեստի մեջ եւ ոչ թե միայն արվեստի, ընդհանրապես որպես մարդ, իրենք որպես մարդ շատ հետաքրքիր էին, ազատ են, տեսեք, մենք սկսեցինք ազատությունից եւ ես չէի սպասում այդ հարցին, երկուսն էլ ազատ էին, եւ Պաբլո Պիկասոն եւ Դալին։ Սալվադոր Դալին։ Ազատության ձեռագիր չէ, նրանք տվեցին թե նկարչության։ Գիտեք, ազատությունը չես կարող ձեռք բերես, իսկ դու պետք է ծնվես ազատ, ինչպես ասենք երեխան, որ մանուկ է, որ ծնվում է, ինքը արդեն ազատ է։ Միջավայրն ազդում, բարեկամները, ընկերները, բնությունը, փոթորիկը, անձրևը, ամպրոպը դա ազատություն է, չէ, բանի մեջ, օդի մեջ ազատությունը։ Պարոն Էլիբեկյան, խոսեցիք շրջապատից, միջավայրից, դուք ունեցել եք